Önce sağla da seni taparım. Rıstina heli kentanir basın sıra gira. Dik sağırına. Edar kira VVS'ye de hali marsına. Sinirin el asus talili ki kentanir basın havırtın garastina heli. İşka dursa. Papa bez piyatara ya te artık. Barucan esi forca. Alan geç anasını mesi vursa. Papa spira daha ya de artık. Sagacan, ta kenela o vur tohum. İskesi vursa. İşte sana o kadar zimani informasyon televizyon nayım. Esir için kez aynı iş petka sovori. Mi kisa mı kanserle zeliyamar mı yattı nayın aşka tank çık katarın. Erik zinayi de ivanına ne zange boğum kumer. Zofil. Ala ala aksan. Ճիշտ ասում ո՞րը։ Ինչ է տվել այն։ Ասել են ցիտիկի բունկ սարքել։ Սարքել ես։ Հա։ Ала վեր ցույց տու։ Հեսա փապ նայ։ Ала ցավը տանեմ ես այ բանը։ Abi bana sabri şansıyla, şansıyla, şansıyla. Ay bana, bay Çitik'e var çakı ula var nesu dur sani. El peçi pap, Çitik narten meçna. Գումար տնտեսելու ձևերից մեկն է նաև գնել այնպիսի նվեր, որը պետք է ոչ միայն ձեր կնոջը, այլ նաև ձեզ։ Օրինակ սառնարան, էլեկտրական թեյնիկ, ունիտաս եւ այլն։ Այսինքն այնպիսի նվեր, որոնք մթոմ իր համար է կարը, բայց վաղուց ձեր համար է կուզում առնել։ Խոզը որը մնաց, սիրտը եկա։ Ջենգո, հա, օրինա տափո դանենք էլի։ Ինչ կա մրախտ։ Էս չեմ սիրտը լավ բացի վկայ ոպեր։ Շեֆը մի շաբաթա հետևներից ցանգած է։ Ախպեր շեֆը հավիքի մեջ է։ Ինչ իմանալ մեր հետևներից ցանգած։ Էսի մեր շաբաթորը ոդկի մոտ բռնծրեց ո Պետրոսյանն է տարի։ Գնացի ասեմ հարշեր ջան ի՞նչ ա եղը։ Այդ յախիտնի հարցն է, ասես գցմա։ Բայց վերջերս արլավուլ է աշկի սերերու։ Սա Շեֆ ջան, հագից վերաված ծառան դեր ի՞նչ ա եղը։ Բա լավ չեք ծառայ աշկիս։ Որ օրենակ ո ծառայությունը Ասի դու գիրակի օր էր էլի։ Գիրակի դու տոները շատ զգուշ կլինես։ Ասի եղավ շեֆ ջան։ Հիմա ասեմ չգա էլի բռնստի կրկների սարքի մարկի, հա։ Ախտեր շեֆը հարցնիկի մեջ բանկի փողերն է շաբաշ տալիս։ Դա ոչ մեծ է գրա էս։ Եկան քո 1000 դրամը։ Իվի փողը եկա ախպեր։ Արի մի հատ քարանք։ Աշխատավարձից կեսը տարարել ու խամ, մոտս փող չկա։ Ի ախպերը բանկը սակ փողա, որ սեֆը բացես դապոնը փողա։ Լավ, գցի մի հատ քարանք։ Ջենգո, արա սխմիր էդ կնոպ կենարա։ Արա դու սխմեցիր արա։ Լավ էր քեզ մի սրտի տեղ դիր, սխմել լավ ես արա, մենք արդեն ժամանակն էր։ Ես դուք նստած կարտ եք խաղում, սիգնալիզացիան մի անումա դուք նստած կարտ եք խաղում, ինչի համար եք դուք, ինչի համար եմ ես ձեզ պահում։ Ինչի համար է այդ սիգնալիզացիան։ Հասկացա, զզվացիք ձեր սիգնալիզացիան, պտի չէ կաֆեից հասնեմ ստե, կարող գիտեք վիրտալյոտ եմ, վերցրեք ձեր պիվանները։ Միանդում եմ ձեր ֆորմաները համար։
Այսքան խոսացինք նրա մասին, թե ինչպես տղամարդիկ խուսափ են նվեր տալուց, բայց մենք ձեզ հավատացնում ենք, որ մենք այդպիսինը չենք։ Կնոջ համար ամենալավ նվերը այն է, երբ իրեն գովում են, իսկ ավելի լավ է, երբ խոսում են տղամարդու բացասական կողմերի մասին։ Խնդրեմ, օրինակ ինչ տարբերություն կա տղամարդու եւ էլեմենտի միջեւ։ Դե էլեմենտը գոնե մի հատ պլյուս ունի։ Իսկ ինչ տարբերություն կա օրինակ ամուսնու եւ երեխայի միջեւ։ Եական ոչ մի տարբերություն չկա, ուղղակի երեխային գոնե կարելի է դայակի հետ թողնել մենակով։ Ասածս ի՞նչ է, որ տղամարդիկ շատ սարսափելի էակներ են, շատ։ Հոգինեմ ուսում կանչենք։ Հարազատ ամուսին է տա։ Մահացած։ Դենցը գիտեի։ Հարուրիսուն գալը, իրեք հարոր գնալը, ճամպի ծաղսել է, 1500 դրամ, մոտի փողը, 13000, Համոզեն, մի երկու հարց ունեմ։ Հոգիները առանց ձեր կանչելու գալիս են։ Գիտեք ինչ եմ հարցնում, որ մահացավ ամուսինս, ուրիշ տղամարդու հետ եմ կապնվել, դե գիշերները հետը լինում ենք, վախենում եմ, որ կա մեզ տեսնի, որ տեսած լինի շատ խանդոտը։ Հետո ինքան ինչքան ինքը խանդոտ է, այդքան էլ վատ էր անում սեքս, իսկ ես մեկը խզարում է, սպանում է, ինի որ դենա շատ կչխայնանա, կարող ակա երկինք, երկիր։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ուշադիր եղի, փակի աչքերդ, տեսնում ես ես քանը։ Ոչ։ Ուրեմն շիշտ ամեն ինչ։ Բարձրացեք երկնքի դարպասներ, վերցրեք ինձ և տեղը տվեք։ Անունը ո՞նց է։ Վարդան։ Վարդանին։ Բաժանորդի հոգին անհասանելի է, խնդրում ենք փորձել մի փոքր ուշ։ Ո՞ւ այն մարդկանց կապը, ուրիշ անուն ունի։ Ոչ։ Մականուն։ Թզբեղ։ Սբեղ, հմ սամար, հմ տեսանի, հմ բարասան, հմ կոճանը, հմ մակացանը, 50 Ալիբաբա, 50 որդիներ, 50 աղջիկներ, բարձրացեք երկնքի դարպասներ, վերջի անգամ եմ ձեզ կանչում, երկնքի դարպասներ, բարձրացեք! Ալո։ Վարդան։ Հա։ Առաջի կապին կամ։ Վարդան։ Հա։ Վարդան, ես եմ, Վարդի տերն ա։ Ո՞նց ես, Վարդան ջան։ Ասենք լավ եմ, օրենք։ Վարդան, գալիս ես մեր սենյակ, մեր ննջասենյակ այցելելու ինձ, թե ոչ։ Տեսնում ես ինձ, թե ոչ։ Շատ պետք ա։ Ո՞նց ես, ինչ ես անում ամբողջ օրը։ Սաղրը հաց եմ ուտում, սեքսով եմ զբաղվում, քնում եմ։ Վարդան, բայց դրախտում մարդիկ սեքսով զբաղվում են։ Ինչ դրախտ, ինչ մարդ, ես հիմա Ավստրալիայում նապաստակ եմ։ <S->
Սիրելի կանայք, այսքան խոսացինք տղամարդկանց պրոբլեմների մասին եւ քիչ էր մնում մոռանանք ձեր շնորհավորել։ Շնորհավորում ենք բոլոր կանանց, որովհետեւ դուք աշխարհի ամենագեղեցիկ էակներ եք եւ հատկապես շնորհավորում ենք բոլոր մայրիկներին, որովհետեւ եթե աշխարհում կա մի մարդ, որը սիրում է մեզ անկախ ամենից, դա մեր մայրերն են։ Շնորհավորում ենք ձեզ։ Գրեթե սա երևի վերածնունդի դարաշրջանի իտալական թագավոր Վիտորիո Էմանուելը 3-րդի պատկերով շքանշան է։ Այդ վախտվա Էնիո Մարիկոնենա, բան, այդ վախտվա բանն է, էլի մեդալները։ Ցեք սա Բագրատունյաց տոմի ցեղական խանչալներից է։ Հա, դրանք էլ հին Բագրատենց վախտվա այդ խանչալներն է։ Իշքան գիտեմ, ես այս Բագրատենց խանչալն է։ Բայց եթե հաց կտրելու համար եք վեկանում, այնքան է հարմար չի։ Մտեք էս մեր կողքի տնտեսականը, այնտեղ լավ հարմար գնով, ամեն լավ սուր դանակներ կան։ Ուրիշն իսկ սա երևի բրոնզե դարի կավե աման է։ Այլ է դե դարերի բանն է, բայց բրոնզե չէ, այլ է կավե դարի ամաններից, այդ է կավից է, էլի։ Շատ լավ են վաճառում այդ կավե ամանները։ Կավերի տղեկը բան գալի միշտ առնում են։ Սեղանի անձնական սպասքի ամանը, այս ամանը անգին է, անգին, իսկ այս ապուշը անգամ չի էլ կասկածում այդ ամենի մասին։ Ինչ հիասքանչ պիսո է, կարող է ուզենայք վաճառել։ Ինչքան կտաս։ $100 Չէ, ավելի, դու ապրանք չի, կենթանի է, ու կավի աման չի, կանեմ քեզ $100 տամ, փուճու ժամանակը ինձ մեծացրել եմ, կերակրել եմ, մատը փուշ է մտնում, սիրտս ցավում է, $1000 Հա, բայց… Այս ամանը անգին է, անգին… Լավ, համաձայն եմ։ Ես էլ ձեր չեկը։ Շնորհակալություն։ Գիտեք, ես նկատեցի, որ Փիսիկը սովոր է այդ ամանից ուտել, եւ ես գտնում եմ նպատակահարմար ձեռբերել նաեւ այդ ամանը, իսկ ամանի համար ես ձեզ կվճարեմ $50 Այս ամանի համար $50 Չէ, այ աղբյուր ջան, այս ամանը Տուտանխամոն փարավոնի սեղանի անձնական սպասքից է, գինը մոտավորապես $576,000 Ես ամանի կտով արդեն 20 հատ կատո եմ ծախել։